Մայքի զարգացման գենդերը եւ քաղաքականությունը հարավային Կովկասում ծրագրի ֆինանսավորմամբ Հայաստանի համայնքների ասոցիացիայի կողմից իրականացվող հավասար իրավունքներ եւ հավասար հնարավորություններ կանանց դերը համայնքի կյանքում ծրագրի շրջանակներում Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում կայացած քննարկմանը ներկա էին մարզպետարանի աշխատակիցներ, հասարակական կազմակերպությունների, քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ, ինչպես նաեւ նախորդ դասընթացների մասնակիցներ։ Քննարկման թեմաներ կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորություններ ների պետական երաշխիքների ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը եւ հայեցակարգը ներկայացնելով կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հավասար հնարավորությունների պետական հայեցակարգը Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի դասախոս հայեցակարգի համահեղինակ Սոֆիա Բաբայանը նշեց, որ գենդերային հավասարությանը հասնելու համար Հայաստանը երկար ճանապարհ ունի անցնելու։ Ծրագրի ղեկավարի օգնական Արշավիր Ղուկասյանի խոսքերով օրենքի նախագիծը սահմանում է տարբեր ոլորտներում կանանց եւ տղամարդկանց հավասար հնարավորությունների ապահովման պետական երաշխիքները, կարգավորելով դրանց առընչությամբ ծագող խնդիրները։ Հիմնական գաղափարախոսությունը այն է, որ եթե հատուկ միջոցների կիրառման անհրաժեշտությունը առաջանա տվյալ ոլորտում, ապա կառավարությունը կամ պետական լիազոր մարմինը այդ հատուկ միջոցները կարող է կիրառել։ Հատուկ միջոց ասելով, այստեղ մենք պետք է հասկանանք, օրինակ, քվոտավորումը, կանանց և տղամարդկանց որոշակի համամասնության սահմանումը։ Նախագիծը, որի վրա աշխատել է փորձագիտական մեծ խումբ, նպատակ է հետապնդում նպաստելու հանրային համերաշխության հաստատմանը, գենդերային հավասարության ապահովման ոլորտում միջազգային իրավունքի սկզբունքների և նորմերի պահպանմանն ու ներպետական իրավական համակարգում դրանց փոխակերպմանը։ Սյուզան Աբրուտյան, Կամոց Ատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։